Fortune, Alic Media-ի հարթակում վաղը հաղորդաշարն է։ Մենք Ստամբուլում ենք եւ այսօր զրուցելու ենք Թուրքիա հայ գործարար Բապկեն Նանյանի հետ։ Պարոն Նանյան, շնորհակալ եմ ողջ ժամանակ գտակ մեզ հետ զրուցելու համար։ Ես էմ շնորհակալ վերջերս <utan> Հայաստանի եւ Թուրքիայի միջև սկսվեց ղարքավորման մի նիոր գործընթաց, որն նի իհարկե այս պահին այնքան էլ հրաապարակային չէ, բայց կարծում եմ ինչպես բոլորը, դուք նույնպես կարծում եք, որ այս գործընթացը պետք է երկու կողմերի համար շահավետ խոսակցություններով եւ քննարկումներով զարգանա։ Մինչ հենց բուն ղարքավորման գործընթացի մասին խոսելը, կցանկանայի մի փոքր պատմել, թե ինչով եկ դուք սպառվում այստեղ ը նորիչ ճանաչություն շուրջ 15 տարի է ապրում եմ այստեղ Ստամբուլում Թուրքիա եւ աշխատում եմ գազագերբության մեջ, որը ունի շուրջ 6000 աշխատող, տարածված են Թուրքիայում եւ Եվրոպայում քանի արտադրության տեղեր ունենք, տարբեր տեղերում նույնպես եւ հիմնական մեր գործունեության ուղղությունը ավտոպահեստամասերի արտադրությունն է արտադրում ենք ավտոմեքենաների համար մասեր Ամ նի փոքր ցանկանայի խոսել հայաստանի տնտեսական հնարավորությունների մասին, վստահ եմ ինչ-որ չափով տեղյակ եք։ Ա, Ինչ տնտեսական ներուժ ունի Հայաստանը եւ ձեր կարծիքով որ դրա որ մասն է իրացված եւ արդյոք հարևան պետության հետ հարաբերությունների զարգացումը եւ սահմանների բացումը կարող է խթանհանդիսանալ Հայաստանի տնտեսության զարգացման համար։ Իմ կարծիքով նախ հատկապես վերջին շրջանում Հայաստանում տեղի ունեցող քաղաղական իրադարձությունները մեծապես նպաստում են որպես Հայաստանի տնտեսական ներուժը վերականգնվի եւ արտահայտվի իր ամբողջ զորությամբ։ Սա ինչա նշանակում։ Որպեսզի տնտեսությունը կարողանա բարե նորմալ եւ իր բնականոն հունով զարգանա առանց նու մի քանի պայմաններ ըը անաժեಷ್ಟ նախևառաջ օրենքի գույությունը օրենքը բոլորի համար եթե այդ պայմանը չլենի տնտեսությունը չի կարող զարգանալ որովհետև ոմանք կզարգանան բայց շատերը չեն կարող օգտվել այդ զարգացումից մենք շատ լավ գիտենք թե ինչպիսի վիճակեր քանիտարի առաջ Հայաստանում երբ որ գործում էին մենաշնորներ Այսօր բարեբախտաբար այդ վիճակը գոյություն ունի եւ կամ փորձվում է տարբեր ճանապարներով հարցի լուծումը տալ։ Սա աղեկ ազդակ է։ Սա շատ լավ ազդակ է։ Հայաստանի ներուժը այսօր բնականաբար յուրահատուկ երկիր ունի իր ներուժը։ Սակայն մենք ապրում ենք 21-րդ դարում։ Եթե մենք կարծում ենք, որ այսօր գյուղատնտեսությամբ կամ անասնապահությամբ հնարավոր է երկիրը ո դքի կառուցնել եւ կամ հասնել տնտեսական զարգացմանը, սա ճապազանցություն է։ Գյուղատնտեսությունը եւ անասնապահությունը նման որպիսի երկիրը կարողանա առաջընթաց ապրել տնտեսական առումով առանց այս ժամանակակից նոր լուծումներ, նոր մոտեցումներ, որոնցից ամենաեականն ու գլխավորը իմ կարծիքով սա ծրագրավորումն է եւ աթ կարծում եմ եւ համոզված եմ որ սոմանի ծածումը միանշանակ կարևոր եւ դրական ազդեցություն պիտի ունենա Հայաստանի տնտեսության վրա դա միանշանակ անշուշտ Հայաստանում շատ է գործածվում այն գաղափարը համաձայն որի Հայաստանը Թուրքիայի համար փոքր երկիր է եւ հետաքրքիր երկիր չէ եւ տնտեսական շարժի մեջ Թուրքիայից երկրում Հայաստանն ցնցին եւ աննկատ ճ압 եւ սահման կարող է ունենալ։ Մասամբ ճիշտ է, բայց այս փندում ունի նաեւ հակառակողմը։ Այն է չպետք է մոռանալ, որ Հայաստանը ասամանակից է որոշ նաեւ թուրքական նահանգների հետ եւ այդ նահանգների հետ Հայաստանի առևտուրը պետք ունենա ԵԱԿ-ն նշանակություն։ Ա, Այս առումով կան նաև շատ մտահոգություններ Հայաստանում, որ Թուրքիայի հետ սահմանների բացումը կարող է տնտեսական մեծ աղետ ստեղծել Հայաստանում, թուրքական Էջան արտադրանքները կարող են ամբողջությամբ ածկել դուրս մղելով հայ արտադրողերին։ Այս մտահոգությունները Ձեր կարծիքով իրատեսական են թե մի փոքր չափազանցված են ամեն դեպքում։ Գիտեքինչ, э, ինք ամեն երկիր ամեն ունի իր լեզուն։ Գործի քանքը, բիզնեսը ունի իր լեզուն նույնպես, եւ գործում է իր կանոնների համաձայն։ Չես կարող պատ ստեղծել, շարել պատ եւ ասել, որ այս հարցը լուծված է, ես այս պատից անկում ոչ մի բան գույություն չունի։ Ինչ եմ ուզում ասել, արեվտուրը այսինքն փոխադարձ արկոвачаրքը բերելու է շատ մեծ հնարավորություններ։ Սա ակնհայտ է։ Ակնհայտ է նաև այն, որ տարածաշրջանում, իսկ եթե տարածաշրջանը լավ գիտեմ, ը թուրքայտ տնտեսությունը, շատ հզոր տնտեսություն է եւ այս տնտեսությունից պետք է օգտվել։ Սա իրականություն է։ Մենք կընդունենք կամ չենք ընդունի սա երկրորդ հարցը գալով ձեր հարցադրմանը թե ես էլ եմ լսել եւ մամուլով եւ հերոստատեսությամբ տեղի անտեղի խոսվում այսպես կոչված տնտեսական էքսպանսիայի մասին։ Նայսակ։ ըը յուրաքանչյուր երկրի համար գոյություն ունի կենսական կարևորություն ունեցող էլեկտրոէներգիան կոպեր չսկի դեր գազը եւ այլն ճանապարները սրանք կենսական բաներ են բայց սրանց դուրս Ռএফ դուրը հյուրանոցային բիզնեսը կամ ուրիշ բաներ ցանկ նորմալ բաներ են որ մարդիկ եւ ամեն տեսակի մարդ կարող է այդ գործի մեջ իր ազդեցությունը եւ վշա ունենալ հետեւաբար երբ որ ես եմ ասել այդ բաները եւ եթե թուրքական ապրանքը չի մտնում մտնում է ուրիշ երկրի ապրանքը կոյցունը երկու չափանիշ՝ լավ գին եւ լավ ворակ։ Երբ որ այս երկուսը միանում են, երկրի ցակումը արդեն կարեւորություն չունի։ Հետևաբար, սա ոչ թե վախենալու մի առիթ է մեզ համար, այլ սա օգտվելու մեք է առիթը։ Ահա։ Ոն խորին իմաստ ունի։ Բայց այդ ներկայումս փակ հաղթանակների պայմաններում, ինչպես գիտենք, եւս այդ առեվտուրը հա Հայաստանը։ Ահա շուտ, հա շուտ։ Երկրի առողջ ապրելու համար, տնտեսության համար անհրաժեշտ թթվածին, թթվածինը փոխադարձաբար, բո փոխաբերական իմաստով եմ ասում, դա մրցակցությունն է։ Որտեղից ենք մենք առնում այսուր մեր ապրանքները հիմնականում մեկ տեղից, մեկ երկրից։ Իսկ եթե մենք ունենանք նույն ապրանքի տարբեր երկրներից առաջարկներ, լավը որն է, գնայինը որն է, եւ եւ այսպես շարունակ, իան, այսինքն սա այն բանն է, որտեղ մենք կարող ենք իսկապես շահել։ Եվ ես ասեմ ավելեն։ Այսօր շատերը Հայաստանում մտածում են՝ ի՞նչ կլինի, եթե թուրքական ցակում ունեցող ապրանքը հերըի մեր շուկան եւ այլն։ Պետք է մտածել նաեւ հակառակը, իսկ ի՞նչ կլինի, եթե հայկական ապրանքնի տեղը գտնի թուրքական շուկայում։ Իսկ ի՞նչ ապրանքներ կարող են դեղ գտնել թուրքական շուկայում Հայաստանի արտադրության։ Այսօր հետաքիր հարց է սա, շատ ապրանքներ, շատ ապրանքներ այն բոլոր apronkները, որոնք ներմուծվում են այսօր Թուրքիայում դրսից։ Եթե մեծանում է, որ երկիրները գործում են հետեւալ սկզբունքով, որ ոչ çap երկիրը մեծ է, անչափած երկիրը ամեն ինչ ունի եւ ամեն ինչ ինքը կարողանում է արտադրել եւ այն է սա Երազային բան է։ Գույցին չունի ցող մեկատ իրականություն։ Ամեն երկիր ունի ներմուծում որոշ տեսակի ապրանքներ։ Պետք է հասկանալ, ինչի կարիք ունի աս երկիրը, Թուրքիան թվար պարագային եւ ինչով կարող է Հայաստանը օգնել։ Ասեմ ավելին։ ը երկու հարևան երկրների միջև համագործակցությունը տնտեսական հինքի վրա ոչ մեկ տեսակի հարաբերության հետ չի կարող համեմատվել։ Ինչու։ Ենթադրենք մեկ օրնակ Հայաստանի մեջ այսօր պիտի որոշակի ապրանքա տեսակ պատվիրենք Չինաստանից։ Որքան ժամանակում Չինաստանի ձեր կարծիքով այդ ապրանքը կարող է գա հասնել Հայաստան եւ որքան ժամանակում Թուրքիան էլ դու կարող է սույն ապրանքը ողարկել Հայաստան։ Հատկապես ժամակ, ժամանակակից արդի այդ խնդիրները հաշվի առնելով, չես գիտեր թերապոխադրությունների գնային աճը, չես գիտեր, նավ նավ կարող է Սուեզյան նալի մեջ արկած ունենալ եւ դու կարող ես մնան առանց ապրանքի, առանց ան ամեն, ամեն ինչի որ կարիք ունես գանկ նորից քարքավորման գործընթացին գործի բերումով թուրք գործընկերների հետ հաստատ շփվում եք ամենորիա ռեժիմով ի՞նչ մտածում ունեն նրանք նոր սկսված գործընթացին կա արդյոք այս գործընթացի անհրաժեշտության դիտակցումը թե՞ սա պարզապես իշխանության արտաքին քաղաքականության մի մասն է կազմում մասը գավաթը այն նույնիսկ չունեն թե ինչ է կատարվում ոչ թե որ տեղեկացված չն այն Թուրքիա եւ Հայաստանի հարաբերությունները եւ այլն սա օրա կարքի մաս է, բայց օրա կարքի առաջնային մասերի նյութերից մեկը չէ։ Այնուամարթի, այն բոլոր մարթի ովքեր իրազեկ են այս հարցի վերաբերյալ ունեն շատ եւ վերին աստիճանի դրական կարծիք, հատկապես հաշվի առնելով վերջի շրջանի նաեւ մեր երկրի այս Թուրքիայի հարևանների հետ ունեցած դժվարությունները եւ այլն եւ բոլորը կարիք եւ անհրաժեշտություն ունեն, որտես այդ հարաբերությունները օր առաջ կանակարքվեն։ Ինչ է կարծում, ինչն է ապակասում երկու երկրների միջև հարաբերությունների կարգավորման կողմից դրական հանգուցալուցման հան համար։ Սա բართ հարց է։ Դրական հանգուցալուցմանը իմ կարծիքով ապակասում է ճիշտ է։ Դրական հանգուցալուցումը Եթե լինի դա մարտիկը կսկսեն հավատալ։ Դժբախտաբար, ինչպես ասեմ, ունեցան ոչ լավ փորձառություն ունեցա կայսրումով, հետեւաբար եւ Հայաստանն, եւ Ումանկ այստեղ տարակուսանք ունեն, որ այս փուլը նույնպես կարող է լինի ընդհանր մ խոսակցություն, խոսակցության համար, հանդիպման հանդիպման համար առանց արցունքի։ Եթե որ արցունքը կլինի, անժամանակ ավելի կարելի է հստակ խոսել, բայց այս, այս վարքանին պետք է սպասել եւ տեսնել, եթե իսկապես դրական ինչ-որ արցունք կտեսնենք։ Իս ձեր ցարտիկով երբ է այդ քարքավորման համար ճիշտ պահը կամ այսպես ձևակերպեմ հարցը մեծ տնտեսական խնդիրներ կան, հետո անվտանգային խնդիրներ, մյուս կողմից պատմությունն ու անցյալն են խնդիր առաջացնում, երբ ի վերջո պետք է լինի Հայաստանի ու Թուրքիայի հարաբերությունների կարգավորման այդ ճիշտ պահը։ Սա բարդ հարց է։ Ինստումենտը ճիշտ պահը երեք էր։ Ճիշտ պահը դրանից ավելի առաջ էր։ Ամեն օր ճիշտ պահը ճիշտ սա ուղղակի մի լույսը որ պիտի տալ ճանապարը իդեպասեմ ճանապարը փակվեց, բայց ճանապարը բաց էր, ինչպես գիտեք, տարիներ առաջ եւ կարծում եմ ճիշտ է, մենք ունենք խնդիրներ, ճիշտ է, մենք ունենք դժվարություններ, եւ այս դժվարությունները տարբեր ոլորտին եւ տարբեր մագարտակների վրա են, սակայն, սակայն սա, սա, սա արդենք չէ որ պեսի ճանապարը բաց լինի, որպեսի մարդիկ կարողանան հաւտակցան, որպեսի մենք կարողանանք իրար ճանաչել, իրար հետ նաև ինչու՞ չէ նաև առևտուր անել եւ այլն եւ այլն։ Սա պետք է, սա հնարաժեշտ է։ Իսկ ինչն Թուրքիայի հայերնակ կնկալում այս գործընթացից կարող է այն ինչ որ փոփոխություն բերել Թուրքիայի հայ համայնքի ու Թուրքիայի պետության մեջեգած հարաբերություններում կամ եթե ավելի ընդհանուր հարցս ձևակերպեմ ինքնության պահպանման տեսանկյունից այս կարկավարումը ինչ կարող է տալ հայ համայնքին Դես ասեմ հետևյալը ինքնության պահպանության հարց մեր համայնքի ունի Օն պաշ պատճառով որը այստեղ գործում են եւ հայկական եկեղեցիները և գործում են հայկական դիվրոսները գույություն ունեն 7000-ական միություններ եւ այլն։ Հայկական ինքնությունը բավականին եւ շատ լավ պահպանված է։ Ի դեպ ասեմ, կառավարությունը այս առումով անում է ամեն բան։ Ամեն բան, որ պեսի նպաստի այս հարցին։ Եվ ոչ հակառակ, ինչպես շատերը կարծում են։ Հայ Մայքի կարծիքը հարաբերության վերականգնման մասին միմայն մի դրական է։ Մարտիկ ուզում են, որպեսզի այս հարաբերությունները վերջի վերջո լուսվեն, վերջի վերջո հաստատվի կամ ուճ, որով երկու ժողովուրդները կարողանան հاورթակցվել։ Գիտեք, շատ ա, այս ամալի շատ ներկայացուցիչներ եւ այցելում են Հայաստան եւ միշտ կապված են հայկական արուրիայի հետ, Հայաստանի իրադարցությունների հետ եւ այլն։ Հետևաբար ը ինչպես ասացի բոլորը ու ուշի ուշով հետևում են եւ հույս ունեն որ կստանան այդ լավ եւ բարի լուրը իսկ դուք լինելով մարտոս ծնվել է հայաստանի հանրապետ այսինքն հայաստանում կրթությունը ստացել հայկական ուսումնական հաստատություններում եւ դրանից իման վրա ինչ որ պատկերացումներ եք կազմել Թուրքիայի թուրքերի մասին այնուհետև տեղափոխվել եք Թուրքիա եւ այստեղ եք ապրել այ ինչ Ինչ տպավորություններ կամ ինչ փոփոխությունների են ենթարկվել այս տպավորությունները հենց Թուրքիայի մասին այստեղ։ Դες ասեմ հետեւյալը։ Ճիշտ է։ Մարտի միշտ ունեն այսպես կաղապարված որոշ պատկերացումներ, այս կամ անհարצי վերաբերյալ։ Բայց կյանքը իսկ եւ սպիտակ չէ, գույություն ունեն շատ ու շատ գույներ աս 2 գույների միջև։ Հետևաբար շատ հաճախ падկերացում ես մի բան, բայց երբ որ գալիս ես ապրում ես, շփվում ես, արյուրի այի մեջ ինքդ անկოვნում ես, հասկանում ես, որ քո падկերացած որոշ բանը իրականության մեջ արopes չէ, ինքդ падկերացում ես։ Ի, Սա մի իրականություն է։ Մենք մեր մտածելակերպով Շատ ենք տարբերվում այս տեղի մտածելակերպից։ Ճիշտ է, կան տարբերություններ եւ այլն, բայց իրականության մեջ շատ հերոուչ ենք։ Սա, և, ինչպես ասեմ, սկանդինավյան երկիր չէ, գիտեք, որտեղ բոլորը շիկահերեն, իսկ դու երբոր սեվես մարտիկես նայում իպերոտարի։ High maker, ifor Turk and ports of Kylie, ոչ ոք չի կարող հասկանալ եւ կամ պատկերացնել, որ սա օտար երկրացի։ Մենք իրար շատ նմանություններ ունենք։ Գերեվաբար at as height-նի մշակութային cultural shock-ածված բանը, որ մարդիկ երբեմն առաջի անգամ ապրում են ուրիշ երկրներ այցելելից նամանավանդ միացան նահանգներ եւ կամ ուրիշ տեղեր, այստեղ դու ճេះ ապրում, որովհետեւ նույնն է, շատ տարբեր չէ։ Եվ եղանակը եւ մարդկային մտածելակերպը ինչ որ առումով նաեւ կյանքի որոշ մտածումները շատ նմանություններ կան զարմանալիորեն։ Եվ վերջում մի հարց, որ մեր բոլորի հյուրերին եմ և, ուղում, ուղու. ուղում արկղավորման գործընթացի հիմքում երկու կողմերն էլ դնում են իրենց տնտեսական ու քաղաքական շահերն ու նպատակները։ Իսկ որը պետք է լինի բարոյական հիմք այս արկղավորման բարեական հիմքը կառկավորման նայցը որչապ մենք այս խնդիրը բարթացնենք անչափ այս խնդիրը կդառնա անլուծելի հետեւաբար իմ նպատակը իմ ցանկությունը սա է օր առաջ հարաբերությունները 10 հատ լիահույս ենք, հաստատվ են հաստատվեն եւ մարդիկ սկսեն նայվ խոսել, նայվ հասկանալ ինչը մեր խնդիրը Այս շօղորտ ունի իր խնդիրները, մենք հայրս ունենք մեր խնդիրները, որը պեսի կարողանանք խոսել։ Հարցերը չեն լուծվում առանց խոսելու։ Հարցերը չեն լուծվում առանց որ նրանց մarty կանրադառնան, քննեն, հասկանան։ Ես ունեմ իմ ճշմարտությունը, դու ունես քո ճշմարտությունը, և մենք մեր առջև ունենք Պարիսպ։ Այս հարցը երբեք այսպես չի լուծվի։ Շնորհակալ եմ ձեզ։ Ալեկ մեդիայի հարցակում մեր հյուրներ Թուրքահայ գործարար Փապկեն Նանյանը։ Կհանդիպենք